Ադրբեջանի փոխվարչապետը ցանկություն էր հայտնել երեկ գնալ այն գյուղը, որտեղ ինքը ծնվել է։ Սա քաղաքական եւ պրոպագանդիստական քայլ է Ադրբեջանի կողմից, որպեսզի ցույց տա, որ կան ադրբեջանցիներ, որոնք Հայաստան են ծնվել, որ նրանք ուզում են վերադառնալ եւ այլն եւ այլն։ Սա 300,000 ադրբեջանցիների Հայաստան տեղափոխման ծրագրի քարոզչական հնարք է։ Միևնույն ժամանակ մենք լսեցինք նրա դասարանցու այն հայտարարությունը, որ նա ասում է, որ այդ մարդը գերազանց սովորելով միակ սխալը, որ միշտ արել է, Հայաստան բառը փոքրատառով է գրել։ Նրանք մեր երկիրը չեն տեսնում որպես անկախ եւ ինքնիշխան։ Նրանք մեր երկիրը համարում են իրենց համար հակառակորդ։ Մենք պետք է կարողանանք ունենալ ուժեղ երկիր եւ երաշխավորների միջոցով ունենալ երկարաժամկետ խաղաղություն։ 300,000 ադրբեջանցիները Հայաստանում, պատկերացրեք, ադրբեջանցիներ են գալիս եւ մի օր միջադեպ է տեղի ունենում հայ մարդու եւ ադրբեջանցու միջեւ։ Ելնելու են, հայտարարեն ՔՊԱ-ականները, որ մենք չենք կարող նրանց պատժել, քանի որ այդ դեպքում խաղաղությունը կխաթարվի եւ Ադրբեջանը պատերազմ կսկսի մեր դեմ։ Եւ մենք մեր երկրում կհայտնվենք գերի կարգավիճակում։ Սա է մեր ուզածը, թե ոչ։ Մեր երկրին ուժեղ առաջնորդություն է պետք, երաշխավորված խաղաղություն է պետք, որպեսզի մենք պատմականորեն մենք լինենք թելադրողը մեր երկրում, ինչ ենք անում, սահմանադրությունը ինչպես է լինելու եւ իրավական նորմերը ինչպես են լինելու։ Եւ դա լինելու է։ Հայ ազգը դրան պատրաստ է։